Ողջույն, սիրելի ժողովուրդ։ Վետ նախ ամենաառաջին հերթին կներեք զանգ եկավ։ Նորից սկսեմ։ Ողջույն, ժողովուրդ ջան։ Առաջին հերթին ցանկանում եմ ասել, որ վետոյի թիմը չի դրվել ուսադրանքների և օրենքի շրջանակներում, մնալով օրենքի շրջանակներում, շարունակելու է անցկացնել խաղաղ ակցիան, որի նպատակը, ինչպես արդեն գիտեք, երրորդ շաբաթը մենք ամփոփեցինք, շուտով կմտնենք չորրորդ, արդեն շաբաթվա մեր ակցիա շարունակական ակցիայի չորրորդ շաբաթը։ Բուն նպատակը բոլոր այն մարդկանց, ովքեր Սորոսի հիմնադրամից գումարներ են ստանում, որպեսզի մեր պետության ներսում իրականացնեն հակապետական, հակազգային, հակաեկեղեցական, հակաբարոյական գործունեություն, այդ մարդկանց դեմքով հանրությունը ճանաչի, որովհետև տարիներ շարունակ իրենք թաքնվել են ժողովրդավարի, պուպուշի, լավ մարդու դիմագիտակ, մարդու իրավունքների պաշտպանության դիմագիտակ են թաքնվել շատ հաճախ, կոռուպցիայի դեմ պայքարի դիմագիտակ են հիմնականում թաքնվել, բնապահպանի դիմագիտակ են թաքնվել, այս վերջերս շատ հաճախ գիտենք նաև խաղա, սեր, ինչ-որ մարդիկ են իհայտ եկել, դե էլ չասեմ ԼԳԲՏ, տրանսվեստիտ մարմնավաճառների իրավունքների պաշտպանություն և այլն և այլն։ Այդ մարդիկ իրենց գործունեությունը հիմնականում ծավալել են թաքնում և քողարկված։ Շուրջ 3 շաբաթա ինչ հանրությունը առաջին անգամ 22 տարվա մեջ հնարավորություն ստացել դեմքերով ճանաչի այդ մարդկանց ու իր կարծիքը, իր իսկական կարծիքը հայտնի, որովհետև այդ մարդիկ սորոսականները ստեղծել էին մի հատ տպավորություն, որ Հայաստանում գերիշխում է իրենց տիպը, իրենց կարծիքը, այսինքն որ բոլոր մարդիկ Հայաստանի Հանրության բոլոր քաղաքացիները մտածում են իրենց պես կամ գոնը դրա մեծամասնությունը, իրենք տենց էին տարածել և ինչ-որ առումով հասել էին իրենց նպատակին, որովհետև այդ տպավորությունը անկեղծ ասած կար, արդեն կար առկա էր, նույնիսկ իմ մոտ այդ տպավորությունը մի բա հասցրեց ինձ հուսահատության, ես մտածի, որ այս պետության համար այլևս անիմաստ է ինչ-որ բան անել, որովհետև հանրությունը մեծամասամբ այդ տիպի այդ սորոսականների ազդեցության տակ է գտնվում, բայց ի ուրախություն ինձ պարզվեց, որ այդքան էլ հողատեսական չի պատկերը, մարդիկ հնարավորություն ստացան իրենց կարծիքը արտահայտելու հրապարակային այդ երևույթների հանդեպ։ Այսինքն պարզվեց, որ իրենց վերցած դոլարները, իսկ դրանք հասնում են միլիոնավոր դոլարների մասին խոսքը գնում, որոնք մենք ունենք անուն առանուն սկրինարած բաց, այդ դոլարները այդքան էլ հալալ չի տրվում իրենց, այսինքն իրենք այդքան էլ հալալ չեն վայելելու այդ գումարները, որովհետև ինչպես տեսնում եք, արդեն բավական լուրջ խուճապային տրամադրություններ է այդ գերասենյակում և այդ գերասենյակից ծնվող մարդկանց շրջանում, բացատրեմ այդ խուճապային տրամադրությունները հաճախ, ինչպես երեկ ասեցի, դուք իմացաք, երեկ գերասենյակի դեմից ես ասեցի, որ լայվի ընթացքում, որ Լայսա Մինասյանը փորձել է հարևանների միջոցով փորձի հասնի մեր ակցիաների դադարեցմանը, ինչին հարևանները պատասխանել են շատ կոշտ, իդեպ այդ հարևանների պատասխանի տեսաձայնագրությունը մենք ունենք և կհրապարակենք, ոնց են հարևանները թքում, հարևանները ոչ թե մեր ակցիայի մասնակիցները թքում մրում այդ գերասենյակի աշխատակիցներին, այսինքն հարևանները այդ գերասենյակի արդեն հասկացել են, որ գործում են պիղծ ամբարո գործունեություն ծավալող գերասենյակի հետ և իրանք արդեն պահանջում են ոստիկաններից և այլն, որպեսի այդ գերասենյակի գործունեությունը դադարեցվի։ Մեծ հաշվով կարանք ասենք, որ հարևանների շրջանում մեր գործունեությունը իր արդյունքը տվեց։ Հայտնեմ ևս մեկի լուր, Սորոսի գերասենյակից դիմում են գրում և դուրս են գալիս աշխատակիցներ։ Ես ծափահարում եմ այդ աշխատակիցներին, որտեղ բազմա նույնիսկ այնտեղ կան մարդիկ, ովքեր իրենց բարոյականությունը, իրենց ինքնասիրությունը, իրենց պատիվը ավելի բարձր են գնահատում, քան այդ գրասենյակից ստացած կրճոնները, կոպեկները, փողերը, դոլարները։ Եվ այո, պաշտոնապես հայտարարում եմ ամբողջ պատասխանատվությամբ Լարիսա Մինասյանի մոտից
օրեր առաջ դուրս են եկել աշխատակիցներ, դիմում են գրել, դուրս են եկել, ասել են մենք չենք ուզում ես գրասենյակում աշխատենք, Ժորժ ջան եկեք բոլորս ասենք, որ մենք հարգում ենք այդ մարդկանց որոշումը ու դա շատ կարևոր է նաև մնացած աշխատակիցների համար։ Չնայած որ մենք այդտեղ նաև ուզում հիշեցնել, որ մենք այդ գրասենյակում ունենք նաև աշխատակիցներ մեր վետոն, որոնք մեզ անընդհատ տեղեկացություն են մատակարարում։ Ինչպես գիտեք, այդ գրասենյակ օրեր առաջ այցելել էին մի խումբ ուսուցչուհիներ։ Շատ կարևոր է, որպես ծնող մենք իմանանք, թե այդ ուսուցչուհիները ինչի համար էին եկել այդ գրասենյակ։ Ինչի համար, ինչ նպատակ, որովհետև այդ ուսուցչուհիները գործում են մեր երեխաների հետ դպրոցում։ Ու շատ կարևոր է իմանալ այդ ուսուցչուհիների այցելության նպատակը, ինչը մենք արեցինք, հայտարարեցինք, ֆոտոներ դրեցինք, ժողովուրդը տարածեց ու բոլորը արդեն ոնց որ տեսան իմացան։ Խուճապային տրամադրությունները արտահայտվում են նրանով, որ արդեն շուրջ 3 օր է Սովոսի գրասենյակի աշխատակիցները մի կողմ են թողել իրենց ժողովրդավար դիմակը, պատրել ենք մենք այդ դիմակը, այդ դիմակի տակից ի հայտ է եկել իրենց իսկական էությունը։ Դա այն է, որ երբ որ իրենք արդեն դիմում են բռնի գործողությունների, նրանց բռնի գործողությունների մասին ես ունեմ բազմաթիվ փաստեր, տեսանյութեր, որոնք դեռևս չեմ հրապարակում։ Ժամանակը գա, ես դրանք բոլորը կհրապարակեմ, որպեսզի դուք բոլորը տեսնեք, թե ինչ պիղծ, ինչ ժողովրդարության ընդհանրապես կապ չունեցող մարդիկ են, ինչ բռնության դիմող եւ այլն մարդիկ են Սորոսի գրասենյակից վարձատրվողները։ Դա ես կանեմ ժամանակի ընթացքում։ Ուղղակի նաեւ հույսը չեմ կորցնում, որ մի օր Լարիսա Մինասյանը կհավաքի իր մեջ քաջությունը եւ կգա ինձ հետ բանավիճելու։ Նախապես խոստանում եմ, որ բանավեճի ընթացքում որևէ վիրավորական, որևէ վատ բառ ես իրեն չեմ ասի, կխոսամ բերական հայերենով, կներկայացնեմ բացառապես փաստեր եւ հանրությանը կապացուցեմ իրենց պիղծ էությունը ընդհանրապես, մարդիկ կտեսնեն այդքանը։ Չգիտես ինչու 6 ամիս է Լարիսա Մինասյանը խուճապահար փախտում է այդ հեռանկարից, ինձ հետ բանավիճելու։ Եվ տարբեր պատիտակեր իր այս ֆինանսավորված ԶԼՄ-ներով, հեսա դուք տեսնում եք այդ ԶԼՄ-ների մի մասը, այստեղ կպցրած է, այդ ԶԼՄ-ներում գնում բողոքում այն ձանից, ասում է, որ ես սուտ եմ, նա Մալյան Ալեկը սուտ է խոսում, օքեյ, ես սուտ եմ խոսում, ձեզ հնարություն եմ ընձեռնում, որպեսզի ուղի եթերով դուք հետ ապացուցեք, եւ իմ դիմակը պատրեք, ու ոտից ես այդ հայտարարված այդ եթերից դուրս գամ, ու ընդհանրապես ձեր գրասենյակի առաջ չլինեմ։ Տիկին Լարիսա, օգտվեք այդ հնարավորությունից։ 6 ամիսա բացել եմ այդ հնարավորությունը ձեր առաջ։ Ինչև է։ Խուճապային տրամադրությունների մասին է ՎԳ-ն նաև այսօրվա հայտարարությունը՝ պաշտպանություն Սորոսի վաստակների։ Հիշում եք ամիսներ առաջ 66 հասարակական կազմակերպություն ի պաշտպանություն Սորոսի գրասենյակի հայտարարություն էին տարածել։ Հիշում եք։ 66-ը ահա որ մեծ թիվ էր այդ ժամանակ իմ համար նույնիսկ։ Ես այդ լյուստրացիան, որ արեցինք 66 ընկերությունների, 66 ՀԿ-ների, այդ ՀԿ-ների մի մասի ներկայացուցիչները նաև այստեղ կան։ Շատ օգնեց մեզ այդ հայտարարությունը։ Ուրեմն այսօր էլի մի քանի կազմակերպություններ ի պաշտպանություն Սորոսի գրասենյակի հայտարարություն են տարածել։ Գիտեք քանի կազմակերպություն են ստորագրել։ Ընդամենը մի ամիս հետո, մի ամիս երկու ամիս անց նախքին հայտարարությունից, որը 66 ՀԿ-ը ստորագրել։ Այսօր խոճապը այնքան շատ է, այդ հայտարարվելու վտանգը այնքան մեծ է, որ ստորագրել է ընդամենը 5 կազմակերպություն, որոնցից մի քանիսը հենց իրանց կողմից, Սովոսի կողմից հիմնադրված կազմակերպություն է, ասենք օրինակ Transparency International-ն է ստորագրել։ 5 կազմակերպություն 66-ից կտրուկ իջել է Սովոսի պաշտպանողների թիվը 5-ի։ Իսկ Հայաստանում այլևս կա ընդհանրապես 5 կազմակերպություն, որ մի կերպ տենց զզվելով բանով, բայց իր անունը կապում է Սորոսի գրասենյակի հետ։ Սա լուրջ առաջընթաց է։ Սա հսկայական քայլ է, եթե նույնիսկ մենք այս պահին դադարեցնենք մեր գործունեությունը, սա արդեն խոսում է այն մասին, որ հանրությունը հստակ գիտի, որ ադրբեջանասիրության համար գրաստացված գրանտերը դրանք լավ բան չեն, ու հասարակությունը խոտ չի ուտում, այդ ամեն ինչը լավ տեսնում, այդ ամեն ինչի գնահատականներին շատ լավ տալիս է։ Այն որ հասարակության անունից են խոսում, իրանք էլ իրանց անունը հրճակել են իբր քաղ հասարակություն, բայց իրականում ոչ մի հոգի չունեն, մարդ չունեն, ընդհանրապես մարդ չունեն իրանք իրանց հետևում։ Մի քանի հոգի իրար ջան ասում, ջան լսում, իրար համար ստատուս են գրում, լայքում, տարածում, այդ է այդ իրանց քաղ հասարակությունն ասած, եւ իրանք իրավունք են վերապահում ձեր բոլորի անունից ինչ որ հայտարարություններ անեն, սիրելի հայրենակիցներ։ Այսինքն Սորոսի վաստակները ձեր անունից հայտարարություններ են տարածում։
տրանսգենդերների ֆինանսավորողներն ու քարոզողները ձեր անունից հայտարարություն են տարածում։ Ժողովուրդ ջան, ինքը կարծիքով դուք ասելիք պետք ունենաք այս թեմայի շուրջ, այսինքն պետք է ասեք դուք արդյոք լիազորել եք, ասենք Լևոն Բարսեղյանին, որ ինքը ձեր անունից ինչ որ հայտարարություններ անի։ Հիմա անդրադառնանք հենց Լևոն Բարսեղյանին։ Ուրեմն Լևոն Բարսեղյանը հիմարություն ունեցավ այսօր այցելելու Սորոսի գրասենյակ։ Ինքը այս 3 շաբաթվա ընթացքում ի տարբերություն Արտուր Սաքունցի, ում երեսին եթե թքում են ինքը ասում եմ մտնոլորտային տեղումներ են, Լևոն Բարսեղյանը համենայն դեպս ինձ վրա թողել էր մարդու տպավորություն, որը ինչ-որ թասիբի հետ գոնե ինչ-որ աղերսներ ունի։ Բայց այսօր ոնց հասկացա, փողը պրծել էր Լևոնի, Լևոնը եկել էր Սորոսի գրասենյակ փող վերցնելու։ Եվ սկզբում նա սադրեց մեր աղջիկներից մեկին, տեսանուքը կդնենք հեսա ամբողջությամբ կտեսնեք, ինչ-որ տիրոջ մայր բան, ինչ-որ սենց բաներ ասեց, ինչը առաջացեց մեր թիմակիցների, այսպես ասեմ, արդարացի արձագանքին, վերսանյութում կտեսնեք ինչ կատարվեց Լևոն Բարսեղյանի հետ, ով գնացել էր, կռացել էր և փորձում էր ոստիկանների կողք հետևը մտնելով պտես պաշպանվեր այդ նույն ոստիկանների, ում ինքը գնում անթատ, այսպես ասած, չամրվում, նկարում բաներ անում, ինքը Լևոն Բարսեղյանը գնացել մտնել էր ոստիկանների հետևը և ոստիկաններին ասում էր գնացեք մի բան արեք, բան էս տիպի, դա իմ համար անձնական մեծ հաղթանակ է, լուրջ եմ ասում, որտեղ Լևոն Բարսեղյանը միշտ եղել է մարդ, ով որ ամեն գնով փորձել է պետական ինստիտուտների հիմքերը խարխլի, մասնավորապես ուժային կառույցների իրավապահ համակարգի ու բանակի։ Այդ տեսանյութը մենք հեսա կդնենք, դուք կտեսնեք ոնց է այդ սադրանքը լինում, ոնց է ինքը տենց սկսում ինչ-որ տենց այդ աղջկան հասցեին ինչ-որ բան էլ ասել, ոնց են մենք պատասխանում։ Լևոն Բարսեղյանը սիրելի գյումրեցիներ, սիրելի հայրաքաղաքի բնակիչներ, թասիբով գյումրեցիներ, ձեզ եմ դիմում, ես ուզում եմ, որպեսզի դուք հետևություններ անեք, Լևոն Բարսեղյանը հանդիսանում է տրանսգենդերների պաշտպանը, յուբկով տղեկի պաշտպանը հանդիսանում, սիրելի գյումրեցիներ, խնդրում եմ ձեր համապատասխան վերաբերմունքը ցույց տաք, որպեսզի պարզ լինի, որ դուք այդ երևույթներին այդքան էլ տենց մեղմ ասած ողջունում չեք տենց քաջալերում Լևոն Բարսեղյանի գործունեությունը։ Լևոն Բարսեղյանը Գյումրիում ձեր թասիբով քաղաքում իրականացրել է ադրբեջանական ֆիլմերի փառատոն, այդ էլ շատ սերտ կապ ունի բանի հետ, թասիբի հասկացողության հետ, շատ սերտ կապ ունի այդ բանը Գյումրիում հայրաքաղաքում ադրբեջանական ֆիլմերի փառատոն, այդ ամեն ինչը իրականացվել է Սորոսի փողերով, Սորոսից գնացել է փողը վերցրել մեր Լևոն Բարսեղյանը ու գնացել է Գյումրիում այդպես գործունեություն է ծավալել։ Ես վստահ եմ, որովհետև այն տղան, ով որ թքեց մրեց մեր մասն ասած Լևոն Բարսեղյանը, ինքը թասիբով գյումրեցի տղա է, մեր կամոնա, ով որ այդպես գյումրեցիների անունից թքեց մրեց Լևոն Բարսեղյանին, դուք դա տեսանյութում ուրեմն կտեսնեք։ Ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ այս ամեն ինչին, ուրեմն ես մի հատ հետաքրքիր բան ասեմ, Սորոսականներին եմ դիմում, ուրեմն ուշադիր նայեք Լևոն Բարսեղյանի վիճակին ու խղճացեք ինքներդ ձեզ, երբեք չմտնեք այս թեմայի մեջ, եթե չեք ուզում արժանանալ սորոսական ադրբեջանասեր Լևոն Բարսեղյանի ճակատագրին, այս եթե չեք ուզում դրան արժանանալ, երբեք, կրկնում եմ, երբեք ոտի տակ չընկնեք, վետոն իրականացնում է իր խաղաղ ակցիան, վետոն նկարահանում է բոլոր այն մարդկանց, ովքեր այցելում են Սորոսի գրասենյակ և հանրային ազգում է, և դա անելու է, ուզեք, չուզեք, մտնեք, չմտնեք, ձեզ ես ընթացքում կզանգի տիկին, Լարիսան, կլացի, կբանկանի, անջատեք հեռախոսը, անհասանելի դարձեք, մի վերցեք հեռախոսը, ասեք հիվանդ եք, չգիտեմ, տարբեր առիթներով, պատճառներով, մի միացեք այս ամեն ինչին։ Ես ձեզ խոստանում եմ, այս սորոսական, այս պիղծ վիճակի վերջը շատ մոտ է, շատ մոտ է, ընթացքում դուք դառնալու եք այս ժողովրդի աչքի փուշը, մարդկանց աչքի փուշը, ձեր վրա վերցնելու եք այդ պիտակը, փող եք վերցրել, չգիտեմ, տարիներ առաջ ինչ-որ բանի համար եւ այլն եւ այլն, հիմա ինչ-որ է, չենք անդրադառնում անցյալին, եթե դուք հիմա այս պահին կգնաք հանուն այդ փողի ինչ-որ քայլերի կդիմեք, կպաշտպանեք այդ պսևդո գաղափարները Սորոսի, որը Ամերիկայից թելադրում է իր վարձ ու աշխատողներին,
Ասենք Լևոն Բարսեղյանը Սորոսի վարձկանն է, էլի ինքը Սորոսը վճարում է Լևոն Բարսեղյանին, որ ինքը տենց ինչ-որ Գյումրիում, ասենք տրանսգենդերների պաշտպանի կամ ադրբեջանական ֆիլմերի փառատոնանի։ Չգիտեմ, ասում են, որ Լևոն Բարսեղյանը տրանսգենդեր է իրականում, ես չգիտեմ, անձամբ ես չունեմ դրա հավաստիացումը, ասի էլի գյումրեցին էր։ Դուք խնդրում եմ այդ մասը մի հատ ճշտեք։ Ես ինչքան գիտեմ, ինքը սիրում է, ինքը ամենադեպս դեմ չի տրանսգենդերներին շատ լավ վերաբերվում ու տենց կարող է մեկ-մեկ յուբկա էլ հագնել։ Չեմ կարող ասեմ, եթե դուք գյումրեցիներով ավելի լավ կիմանաք, չմտնեմ գյումրեցիների մատի ու մատանվարանքը։ Գյումրի այցելում եմ շատ հաճախ, շատ այս վերջերս ավելի հաճախ ու շատ սիրում հավանում եմ այդ քաղաքը, հատկապես իր թասիբի համար։ Շատ բան կա Գյումրից վերցնելու ու շատ, այսպես ասեմ, ազգային արմատներ կա, որ հենց մենը Գյումրիում եմ պահպանվել։ Ես ասեմ, ես համոզվեցի այս ընթացքում, որ գնացի։ Դա մնացածը արդեն ուսով ընթացքում կտեսնենք։ Չէ, երկարացնեմ, ընդամենը քիչ անց, շատ ինչ րոպեներ անց ես կտեղադրեմ այդ տեսանյութը, վետոյի էջում կամ իմ էջում, չգիտեմ, որտեղ դուք հնարավորություն կունենաք վայելելու Լևոն Բարսեղյանի կողմից այդ սադրանքը, որը ինքը փորձեց անի եւ ինչ ստացվեց իր մոտ, ստացվեց թե չստացվեց։ Հիշեք, որ դա մարդ է, որ աշխատում է եկեղեցու դեմ, ինքը անհավատ է, հայերակերական սուպ եկեղեցու դեմ է աշխատում, տրանսգենդերների շատ մեծ սիրահար է, չգիտեմ ինչի, մեր վետոյի ժողովուրդը ինչ որ իր հարցից էին հարցեր տալի, այդ ես անգից ասած ծառնոցած եմ, թե ինքն իրան անդադար ասում, դուք ձեր հարցին սիրում եք, թե չեք սիրում, դա էլ երևի գյումրեցիները կիմանան։ Մի խոսքով, շատ չերկարացնեմ, գնայեք ինքներդ կասեք, ուղղակի նաև խնդրեմ, որ այդ տեսանյութը հնարավորս տարածեք, դրանով իսկ ձեր ռումանն ներդնելով վարակազերծման այս պրոցեսի մեջ ինչը մենք անում ենք, հավատացեք, դա իրականում այդքան էլ հեշտ չի, բայց մեր թիմը շատ ուժեղ է, մեր թիմը դուխով է, այսպես ասած իսկական դուխովի մասին է, մեր թիմը դուխով է հոգևորի մասով նաև, այսպես ասեմ դուխովնի է, էլի ավելի հոգևոր արժեքների ջատագով, մի խոսքով մնացածը արդեն ընթացքում ոնց որ դուք բան կանեք, կտեսնեք։ Լավ, մնացեք, Ժողովուրդ ջան, միշտ ձեր կողքին, ձեր արժեքային համակարգի կողքին կանգնած Մալյան։ Չգիտեմ ինչքան հնարավորություն ունես կների, բայց ինչքան կների, այդքան ես սա կանեմ։ Լավ, մնացեք։